Ես մեկ անգամ հավաստեց սանիտեկի ղեկավարությունը, որ պայմանագրային դրույթների խախտումներ ոչ միայն, ինչպես պատմանշում է քաղաքապետարանը սանիտեկի կողմից, այլ նաև Երևանի քաղաքային իշխանության կողմից, որը ըստ իր հավաստման հիմք են տալիս դիմելու արբիտրաժային դատարան միջազգային, որի արդյունքում ըստ իրենց վստահության իրենք հաղթող կլինեն։ Ես իսկապես այս մասով չեմ ուզում մանրանալ, իրավական հարցեր կան եւ բնականաբար այստեղ լուրջ գործ ունենք ուսումնասիրությունների մասով հասկանալու եւ նշեցին, որ մեկ շաբաթից իրենք մեծ մամուլի ասուլիս կներկայացնեն եւ այդ մամուլի ասուլիսի ընթացքում կներկայացնեն այնպիսի աղաղակող փաստարկներ, որի արդյունքում թերացել է հենց քաղաքային իշխանությունը մի շարք պայմանագրային կետերը խախտելու առումով։ Ես կցանկանայի, պարոն Սարգսյան, այս մասով պարզաբանում ներկայացնեք, ինչ խախտումների մասին է խոսքը, որը արվել է մեր կողմից, այսպես ասած, քաղաքային իշխանության, եւ եթե դատական գործընթաց սկսի սանիտետ ընկերությունը, որը Հայաստանում նույնպես հերթական մի միջազգային ներդրող է, ինչպիսի հետևանքներ սա կարող է ունենալ մեր երկրի, մեր պետության եւ իմիջի եւ առհասարակ հետագայում Հայաստան ներդրումներ գալու առումով։ Շնորհակալություն։ Շնորհակալություն։ Ինչ վերաբերում է իմիջի հետ կապված, կարծում եմ բոլորս է տեսնում ենք ինչ իմիջ ուներ այսօր։ Կներեք, չի լսվում, պարոն Սարգսյան։ Կարծում եմ, ինչ կապված է իմիջի հետ կապվա, իմիջի հետ, կարծում եմ այսօր բոլորս է տեսնում ենք եւ քաղաքապետարանի իմիջը եւ սանիտեկի իմիջը։ Միևնույն ժամանակ մենք որ խնդիր ունենք աղբանության հետ, դա կարծում եմ մենք չպետք է փորձենք ապացուցել, որ խնդիր ունենք, քանի որ ամբողջ հանրությունը, ամբողջ լրատվամիջոցները աղակում են դրա մասին։ Այն խնդիրները, որ դուք մատնանշում եք, որ թերի են կատարվել քաղաքապետարանի կողմից, ես պաշտոնապես ձեզ հայտարարում եմ, որ սանիտեկ կազմակերպության կողմից մեր քաղաքապետարանի եւ սանիտեկ կազմակերպության հետ կնքված պայմանագրերի ոչ մի կետից հղում ոչ այսօր մենք չենք ստացել, որ կետն է պայմանագրային խախտում իրականացվել։ Սանիտեկ կազմակերպության կողմից մատնանշվում է աղբավարի անբարեկարգ լինելը, բայց վստահեցնում եմ ձեզ, մեր պաշտոնավարման ընթացքում աղբավարը էականորեն գտնվում է լավ վիճակում, քան գտնվել է մինչ այդ։ Ինչ իրավական հետևանքներ կարող է ունենալ, կարծում եմ դա կասեն իրավաբանները, բայց պայմանագիրը, որը մենք ունենք Սանիտեկ կազմակերպության հետ, զարմանալի է, որ ի օգուտ քաղաքապետարանի է կնքված եղել եւ կարծում եմ լավ խիստ պայմանագիր է եւ շատ դժվար է, գնահատում եմ հավանականությունը շատ ցածր, որ Սանիտեկ կազմակերպությունը կարող է միջազգային դատարանում շահող լինել։